Ճիշտն ասած, քաշ գիտակցելով, որ բարոյական արժեքների մասին խոսելը այնուամենայնիվ անշնորհակալ գործ է, մանավանդ հիմա, այս մեր խառնակ ժամանակներում, ես ստիպված եմ անդրադառնալ դրան, հարգելի բարեկամներ, եւ եկեք միասին տեսնենք, թե ինչպիսի բարոյական մթնոլորտ է տիրում Հայաստանում, մեր շրջապատում հենց այս օրերին։ Նախ ուզում եմ ցավով նշել այն ցավալի դեպքը, որ հազբերողը մահացել է։ Եվ թվում է, ինձ հետ համաձայն կլինեք, որ մենք բոլորս նրա նկատմամբ ունեինք բարոյական մեծ պարտք և ունենք այդ բարոյական պարտքը, շարքային քաղաքացուց մինչև պրեզիդենտ, այստեղ պաշտոնը, հարստությունը, ունենալ չունենալը հասարակական դիրքը դեռ չեն խաղում։ Մենք բոլորս էլ մարդ ենք և խղճի մտոք, երբ որ դատում ենք, թե այդ մարդը, այո, կարգազանց է եղել, օրենք է խախտել, բայց այնուամենայնիվ նրա կատարած քայլը այդքան դատապարտելի չէր, որ նա պետք է վատառողջ մարդուն այդքան պահեին 4 պատերի մեջ, այն աստիճան, որ մարդը իր առողջությունը առանց այն էլ վատառողջ վիճակ ուներ նա, որ իր առողջությունը այդպես քայքայի և պայմանական ազատվելուց հետո կնքեց իր մահկանացուն։ Կրկին անգամ ցավակցում եմ իմ և ձեր անունից և դարձյալ ուզում եմ խոսել, որ մենք, այո, բարոյական շատ պարտք ունենք և ցավալին այն է, որ այդ բարոյական պարտքը գնալով էլ ավելի կուտակվում է մեր խղճի վրա։ Ահավասիկ, նախընտրական օրերին ինչ է կատարվում մեզանում։ Բևեռացումներ, կռիվներ, թշնամություն, հակնդեմ դիրքավորումներ, մարդ վախենում է իր 1000 տարվա ծանոթին բարևի, որտեղ պարզվում է նա այլ կուսակցությունից է, ինչ որ կուսակցությունը քեզ որոշել է, որ դու պետք է իրեն ձայնը տաս, բա գիտեք, Պողոսը այսինչ օրը այսինչ հետ կանած ժպտալով խոսում էր, էլ լավ էր անում։ Ընդհակառակը, բարոյականությունը պահանջում է, որ մենք բոլոր ընտրողներս հանդիպենք թե Պողոսին, թե Պետրոսին, թե Սերոփին, թե չգիտեմ ում, որ իմանանք այդ մարդիկ, եթե ուզում են գան իշխանություն, որ ուզում են ղեկավարել այս երկիրը, ինչ են դավանում, ինչ ծրագրեր ունեն, կլնի պարփակվենք մեր կեղևում և մտածենք, թե գիտեք, ես ձայն եմ տալու, ենթադրենք այս դաշինքին կամ այս կուսակցությանը, մյուսները ինձ հետաքրքիր չեն, ոչ, սա արդեն ժողովրդավարություն չէ։ Եվ դեռ ավելին, մի մեղադրում են, մի մատնում են միմյանց, և այդտեղ ապագա մեր կառավարողները, որ այսօր ուզում են մեր ընտրական քվեն ստանալ, սկսում են թշնամանալ, բա գիտեք, քեզ այսինչի հետ տեսանք, այնինչի միտինգին ես եղել, դա լավ բանի չի տանում, դա պարզապես հայեցի չէ, մարդկային չէ և ժողովրդավարություն չէ։ Ո՞վ է թույլ տվել ձեզ սեփականը շնորել մեզ, ժողովրդին, գիտեք, դու իմն ես, նա նրանն է, այդպես չի լինում։ Եվ երբ որ նայում ես նրանց այդ հանդիպումները, հատկապես մի ստվար մասի, ովքեր կուրսք են ծեցում, սիրտ են պատռում, կոկորդ են պատռում, մենք միշտ եղել ենք ժողովրդի կողքին, մենք ձեզ հետ ենք, ինչ է մնում ետ դառնաս ու ասես հերորդնաս, դուք երբ եք ժողովրդի կողքին եղել ախր, ինչ եք սուտ խոսում, դեր ղեկավար չդարձած արդեն ստախոսությամբ եք զբաղվում, դուք ժողովրդի կողքին եք եղել այս սաստիկ ձմռանը, երբ որ մարդիկ վարելիք չունեին տունը ջերմացնելու, դուք եղել եք ժողովրդի կողքին այն ժամանակ, երբ որ տղամարդը խոնարհում է հայացքը կնոջը երեխաների առջև, որտեղ նրանք սպասումով նայում են, թե կլնի մի երկու կապեք բերի տուն, կարողանան երեխայի համար կոշիկ առնեն, որ դպրոց գնա, եղել եք ժողովրդի մոտ այն ժամանակ, նրա կողքին եք եղել, երբ որ հացի և դեղի նիսյաների տոպ այդ տետրակները քանի գնում ստվարանում են, եղել եք ժողովրդի կողքին այն ժամանակ, երբ տոկոսի տակ կքված մարդիկ արդեն տնանք են դառնում, տունը խլում են ձեռքից, այն ժամանակ եք եղել ժողովրդի կողքին, երբ ավտոբուսների պատուհաններին կպած վերջին հրաժեշտ են տալիս հայրենիքին, կարոտով և չիմանալով երբևէ ետ կգան, թե ոչ, թե այն ժամանակ եք եղել ժողովրդի կողքին, երբ որ նրա զավակները պաշտպանում էին սահմանները, դուք ժողովրդի կողքին ախր չեք եղել,
դուք եղել եք նրա գերպանում, դուք թալանել եք և կալիս եք ղեկավարության դարձյալ թալանելու համար։ Եվ զարմանալին այն է, հարգելի բարեկամներ, որ մենք ձեզ հետ միասին ոչ միայն լսում ենք նրանց, այլև ծապահարում ենք։ Ժողովրդի կողքին գիտեք ով է եղել, մենք բոլորս դա գիտենք, Քրքրքորյանն էր ժողովրդի կողքին, Ազնավուրն էր, Լուիս Սիմոն Մանուկյանն էր ժողովրդի կողքին, Տիգրան և Ելենա Իզմիրյալներն են եղել ժողովրդի կողքին, Սփյուռքն է եղել մեր ժողովրդի կողքին, Վիվասելն է մեր ժողովրդի կողքին, վերջապես Կարապետյանների ընտանիքն է միշտ եղել ժողովրդի կողքին։ Սա ես չեմ գովազդում Կարապետյան Կարինին, որ նայել է ռեյտինգային ցուցակում, ոչ, ես փաստն եմ արձանագրում, արդյոք նա երբևէ ժողովրդի կողքին չեն եղել, կամ իմ ասած մարդիկ միշտ եղել են ժողովրդի կողքին, և կրկնեմ, մնացածներդ, բոլորդ, գրեթե բոլորդ, թող ներվի, չեմ կարող այսպես չափանիշ դնել, բայց գոնե զգալի մասը եղել է, եթե անգամ մեր թիկունքին, ապա դա թիկունք կանգնել չէր, այլ թիկունքից գողանալ էր, փախցնել էր, և եղել եք ժողովրդի գերպանում, հիմա էլ այդ գերպանում եք, և դրա համար էլ գնում եք, վերջապես պետք է ասվի ճշմարտություն, թե ոչ, և այստեղ կարելի մի շերտ զարմանում ես ու մտածում, ահա այսպիսի մարդկանց, այսպիսի ղեկավարները, այդպիսի թալանչիրերն արժանի են, ոչ միայն ծապահարում, խոնարհվում, ոտքն են համբուրում, ձերքն են համբուրում, երեխային տալիս են գիրկը, նա էլ գրկում է, երեխային շուր է գալիս տեսախցիկների առջև մի Լենին պապիկի պես ժպտալով, բարեհոգի, ինչպես կարող են մարդիկ այդքան բարեհոգի ժպտան և այդքան դաժան ու գազան լինել, որտեղ են մեր բարոյական արժեքները, ինչու ենք այդքան նվաստանում, որ որդեկորույս մայրը, ում երեխան սահմանի վրա զոհվել է, դեռ նրա զոհման, թաղման, հուղարկավորության մեկ տարին չլրացած, ճար է ասում և շնորհակալություն է հայտնում այն մարդուն, ում անձը այսօր դատական գործընթացի մեջ, ում գործը, ով թալանելու համար, հարստահայելու համար հետապնդվում է իրավական օրգանների կողմից և օգուտ քաղելով արահա ընտրություններ են անձեռն մխելության ստատուս ունենալու, կարգավիճակ ունենալու համար դարել է թեկնածու և դեռ հանդիպումներ են ունենում այն ժողովրդի առջև։ Եվ ահա որդեկորուս այդ մայրը շնորհակալություն է հայտնում նրան, արցունքակալած, միթե մենք այդքան արդեն բարոյական արժեքները չեն գնահատում, այդքան բարոյազուրկ ենք դառնում, հարգելի բարեկամներ, այս մասին պետք է մտածենք։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիրը, այսքան դաշինք ու կուսակցություններ կուրծ ծեծելով, կոկորդ պատրելով ցանկանում են լինել ազգային ժողովում, և ոչ մեկը չի ասում, թե ում են նախատեսել, որ մեր վարչապետը լինի։ Մենք գիտենք, օրենքները փոխվել են, նոր կառավարման կարգով իշխանության երկրի ղեկը պետք է լինի վարչապետի ձեռքերում։ Եվ ես հիմա ուզում եմ դիմել այդ կուսակցություններին ու դաշինքներին, այդ ինչու չեք ռիսկանում, ասեք, այս փոքր հանրապետությունը մենք բոլորս իրար ճանաչում ենք, լավ, եթե դուք հաղթեցիք, ես իմ ձայնը տվեցի ձեզ, ով է լինելու այդ վարչապետը, ում ենք վստահելու այդ երկիրը, ում եմ վստահելու իմ կնոջ, իմ երեխաների, իմ թոռների ապագան առաջիկա 5 տարում, ոչ մեկը ձայն չի հանում, չեն ասում, միակ մեկ կուսակցություն, հանրապետական կուսակցությունը, որ ի պատիվ այդ կուսակցության պետք է ասել, ասած, որ Կարեն Կարապետյանը լինելու է մեր վարչապետը, մյուսներից լուր չկա, չկա, որովհետև նախ այդպիսի կադր չունեն, և երկրորդ էլ հաստատ որևէ մի բախտախնդիր ուշ թե շուտ կարող է առաջանալ և էլի մեր գլխին դառնալ փորձանք։ Գիտեմ, վարչապետ ասեցի, առիթն օգտագործելով ուզում եմ ասել, որ հարգելի բարեկամներ, կիրակի օրը երեկոյան ժամը 5:30-ին Կարեն Կարապետյանը, մեր վարչապետը, հանդիպում է ունենալու Վանաձորում, ես կոչեմանում մասնակցենք, լսենք, թե ինչ է ասում, հարգեղած դեպքում նաև ինչու չէ, հարցերով դիմենք նրան, ի վերջո ես անձամբ գրեթե կարծիք չունեմ, որ նա առաջիկա մեկ տարում գոնե վարչապետ է լինելու, և այո, նրա անհատականությունն էլ ինձ համար դեռևս շատ պարզ չէ, և ես էլ կունենամ դեռևս հարցեր նրան, ես ասելով նկատի ունեմ մեզանից ամեն մեկին, ով ուզում է լինի, նախագահը գա մեզ հետ հանդիման, վարչապետը գա, այս կամ այն կուսակցության հիմնադիր ղեկավարը գա, իմ խնդրանքն ու իմ կոչը, բարոյական եղեք, հարգելի ժողովուրդ, մի իջնեք այդ աստիճան, մի համբուրեք դրանց ոտքերը, մի համբուրեք նրանց ձեռքը,
Եթե անգամ նա շատ ազնիվ մարդ է, դարձյալ մի համբուրեք նրա ձեռքը, կաթողիկոս է, ինչ է, որ նրա ձեռքը համբուրում եք, սա ինչ բան է, սա ինչ ստորակարծություն է, մենք ինքներս ենք մեզ այդ վիճակի մեջ դնում, այնպիսի վիճակի, որ մեզ կարողանում են շահագործել, եւ միթե այդպես չէ, դա տեսեք ինքներդ։